Noiemberi inni hai tarutuna, Hayastani taratsko voreve, Michanski goutun, China hatesum, Yev Hayastana chin tunel, Yev chin tunelu, Michanskain voreve, drama banutun. Mius komis meng patrasteng, mer arachartneri, Shurjanakum, Batsel, Janapare, Yev Yerkaturi. Կառուցել ճանապարհ եւ երկաթուղի, բայց անհրաժեշտ ենք համարում դե յուրե նշանակություն ունեցող համաձայնագիր ստորագրել Ադրբեջանի հետ։ Ինչու՞, որովհետեւ մենք շատ կոնկրետ ռիսկ ենք տեսնում, երբ Հայաստանը կկառուցի եւ ճանապարհը եւ երկաթուղին, իսկ Ադրբեջանը կհրաժարվի բացել սահմանը։ Եվ կստացվի, որ մի քանի 100 միլիոն դոլար ներդրում պահանջած ենթակառուցվածքների չի կարողանա օգտվել ոչ Հայաստանը, ոչ Ադրբեջանը, ոչ երրորդ երկրները, եւ Հայաստանը պարզապես կկորցնի մի քանի 100 միլիոն դոլար։ Այսօր մենք ինչ ենք առաջարկում։ Առաջարկում ենք երկաթուղու վերագործարկման մասին 2021 թվականի դեկտեմբերի 14-ին Բրյուսելում ձեռք բերված պայմանավորվածությունները արձանագրել դե յուրե, համաձայնեցնել երկաթուղու պարամետրերը եւ սկսել շինարարությունը, կամ դա անել փաթեթով, ներառելով ավտոմոբիլային ճանապարհը, եւ մենք պատրաստ ենք սա անել այն պահից, երբ Ադրբեջանը դրական արձագանք կտա մեր առաջարկներին։ Մեր գրավոր առաջարկներն ի դեպ մենք փոխանցել ենք նաեւ մեր միջազգային գործընկերների, որոնց համար մեր առաջարկները տրամաբանական են, ընդունելի եւ հասցեագրում են տարածաշրջանի բոլոր երկրների շահերը։